Այսօր էստեղ է Մագա Արությունյանը, բարի երեկո Մագա ջան։ Լատինական այբուբենի որ տառերն են պատկերված Xbox խաղային համակարգի joystick-ի վրա։ Քավարի քնչականի պետ։ Չի իմանա։ Գրետա։ Գրետան չի։ Բաովա։ Գրետա օկնականն է, Գրետան մի ժամով բացածած քանի կողքը քնել էր։ Ինչ ճիշտ թված, որ 60 տարեկան մարդու տեքստեր էր ասում։ Արա դի թարգե կախբեր արա։ Կենո մենո բան։ Արա դացե գալեթ, բանել արա, պարկե քնեք։ Պարոն Արզականյան, բարև ձեզ։ Օ, հա լավ են, անդաստիրակնա տգլոս։ Բայ Զանգիշ ասեմ, ուրբաթորը, Armenia TV-ի եթերում։